Ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի պատգամավորներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկմանն եմ ներկայացնում, կառավարության կառուցվածքի և գործունեության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և հարակից օրենքներում փոփոխություններ և լրացումներ նախատեսող օրենքների նախագծերի փաթեթը։ Նախագծային փաթեթով ըստ էության առաջարկվում է ստեղծել ներքին գործերի նախարարություն, և ըստ էության հարգելի գործընկերներ, թույլ տվեք ընդգծել այն հանգամանքը, որ սա պարզապես հերթական նախարարության ստեղծումը չէ։ Բովանդակային առումով սա ենթադրում է ոստիկանության ոլորտի նկատմամբ խորհրդարանական վերահսկողության իրականացում և նաև քաղաքացիական վերահսկողության իրականացում։ Ընդ որում պետք է նշեմ, որ եվրոպական և հետխորհրդային ավելի քան 30 երկրների փորձի ուսումնասիրությունը մեզ թույլ է տալիս պնդել, որ ոստիկանական այսպիսի համակարգերում ոստիկանությունը հիմնականում քաղաքացիական նախարարության ենթակայության ներքո է գործում և ըստ այդմ ապահովում է ոլորտի համապարփակ կատարելագործումը և զարգացումը։ Բնականաբար յուրաքանչյուր նախարարության ստեղծումը կամ ցանկացած կառուցվածքային փոփոխություն ենթադրում է համապատասխան երկրում կառավարման ձևի տրամաբանության մեջ փոփոխությունների իրականացում, և հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր երկրում կառավարման ձևը պարլամենտականն է, բնականաբար այս դեպքում նախարարության ներքո ոստիկանություն ունենալու գաղափարը շատ ավելի տրամաբանական է։ Բայց հարգելի գործընկերներ, թույլ տվեք նշել, որ ոչ միայն կառավարման ձևն է կարևոր, այլ մեր առջև դրված խնդրի լուծումը։ Որն է խնդիրը այս դեպքում, խնդիրն այն է, որ ոստիկանությունն ըստ էության չունի իր համար քաղաքականության մշակման համար պատասխանատու սուբյեկտ, և ըստ այդմ ինքնակատարելագործման, այսպես ասեմ, ճանապարհով է գնում, բայց թե փորձագիտական կարծիքը, թե միջազգային փորձը մեզ թույլ է տալիս նշել, որ նույն կառույցը իր թե թերությունները նկատելու, թե ավելի լավ կարգավորումները առաջ տանելու հետ կապված մոդելային առումով լավագույն լուծումը չէ։ Հետևապես պետք է տարանջատվի քաղաքականության մշակման ֆունկցիան և քաղաքականության իրականացման համար ֆունկցիան։ Քաղաքացիական նախարարության ստեղծման ըստ էության առավելությունը այն կլինի, որ ըստ էության ոստիկանության ոլորտի բարեփոխումների պատասխանատու կունենանք իդեմս ներքին գործերի նախարարության, և նաև կունենանք ոլորտի քաղաքական պատասխանատու իդեմս ներքին գործերի նախարարի։ Իսկ ոստիկանությունը ոստիկանապետի մակարդակով պատասխանատու կլինի այս ծառայության ամենօրյա գործունեության համար։ Նշեմ նաև, որ ժողովրդավարական երկրներում հիմնականում ներքին գործերի նախարարությունները, ինչ անվանումով էլ, որ այդպիսի նախարարություններին դուք հանդիպեք ուսումնասիրության ընթացքում, թույլ է տալիս ունենալ ոստիկանության զարգացում որպես, այսպես ասեմ, մասնագիտացված կառույց, այլ ոչ որպես ուժային կառույց, որը երկրում պատժիչ որոշակի ֆունկցիա է իրականացնում։ Ներքին գործերի նախարարության ստեղծումը հենց թույլ է տալու ունենալ մասնագիտացված ոստիկանություն, որը օգնության կհասնի մեր քաղաքացիներին և կկարողանա հանրային շատ ավելի արդյունավետ ծառայություն մատուցել մեր քաղաքացիներին։ Նշեմ նաև, որ այս դեպքում հիմնական թիրախը նաև եղել է այն, որ ոստիկանությունում պետք է թողնվեն այնպիսի ծառայությունները, որոնք իրենց բնույթով մաքուր ոստիկանական են։ Այն բոլոր ծառայությունները, որոնք ենթադրեն հանրային ծառայություն, կտեղափոխվեն արդեն ներքին գործերի նախարարության տիրույթ։ Այս դեպքում խոսքը վերաբերում է օրինակ տրանսպորտային միջոցների շահագործման կանոնների պահպանման ապահովմանը, վարչական իրավունքի վկայականների տրամադրմանը, հաշվառումներին և այլ հարցերին։ Այս բոլոր հարցերը կգան ըստ էության նախարարության տիրույթ, որպես քաղաքականություն մշակողի ձեռքում գործիք հարությանը քաղաքացիական մակարդակով այս ծառայությունները մատուցելու համար։ Նշեմ նաև, որ ներքին գործերի նախարարության շրջանակներում ամփոփվելու են 3 ծառայություններ՝ փրկարար ծառայությունը, ոստիկանությունը և միգրացիա և քաղաքացիական ծառայությունը։ Շատ կարևոր է ունենալ աղետների և ռիսկերի ընդհանուր տրամաբանության մեջ մեկ կետից կառավարում և մեկ կետից քաղաքականության մշակում։ Իսկ այս 3 կառույցներն ըստ էության հենց իրենց առօրյական մակարդակում բախվում են տարբեր ճգնաժամային իրավիճակների և հետևապես տրամաբանական է մեկ նախարարության ներքո ունենալ այս բոլոր ոլորտների քաղաքականության մշակում։ Հաշվի առնելով ժամանակային սղությունը, հարգելի գործընկերներ, թույլ տվեք անդրադառնալ մեկ կարևոր կոմպոնենտի և հուսով եմ հարցադրումների շրջանակում կանդրադառնամ մնացյալ հարցերին։ Շատ կարևոր է բացի այս օրենսդրական փոփոխությունները կրթական բլոկի բարեփոխումը։ Եթե մենք ունենանք իդեալական օրենսդրական կարգավորումներ, բայց չունենանք այնպիսի կադրեր, որոնք իզորու են ապահովելու տարբեր հակակշիռների և զսպումների քաղաքականությունը, կնշանակի ոչինչ չփոխել։ Ներքին գործերի նախարարության ստեղծումը հենց գալու է օգնելու նրան, որ նախարարության ենթակայության ներքո ունենալու ենք առանձին ակադեմիա, որը պատասխանատու կլինի որակի համար, կադրերի որակի համար և ըստ այդմ կիրականացնի համապատասխան ուսուցումը։ Նշեմ նաև, որ այս բարեփոխումները չպետք է երբեք ընկալել որպես աշխատողների նկատմամբ պատիժ կամ չգիտեմ որևէ այլ հաշվեհատար, որովհետև սա պետք է ընկալվի որպես նոր շանս,
ոստիկանության ոլորտի բարեփոխումները նոր հունով շարունակելու եւ մեր քաղաքացիներին ոստիկանության, փրկարար ծառայության եւ միգրացիա եւ քաղաքացիական ծառայության օրինակով հանրային ավելի արդյունավետ ծառայություն մատուցելու կոնտեքստում։ Թերևս այսքանը, հարգելի գործընկերներ, սիրով պատրաստ եմ պատասխանել ձեր հարցադրումներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցերի համար հերթագրում։ Սարգիս Խանդանյան։ Տիկին փոխնախարար, շնորհակալություն օրենքի նախագիծը ներկայացնելու համար։ Ես երկու հարց ունեմ, մեկը կխնդրեի նաև ժամանակացույցը ներկայացնեիք, թե ինչպես է անցումը տեղի ունենալու եւ ինչ ժամանակափուլերով է տեղի ունենալու այս երեք ծառայությունների միատեղումը մեկ նախարարության կազմում, եւ երկրորդը ճշտող հարց կապված կրթական կոմպոնենտին, որը վերջում նշեցիք ակադեմիայի վերաբերյալ, արդյոք սա նշանակում է, որ ոստիկանության ակադեմիան եւ ճգնաժամային կառավարման ակադեմիան, եթե չեմ սխալվում, այնի համակարգում գործող միավորվելու են եւ մեկ կրթական մարմին է ունենալու այս նախարարությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խանդանյան, անդրադառնամ ձեր առաջին հարցադրմանը, ժամանակացույցին։ Ժամանակացույցը մշակելիս մենք այն կանխավարկածից ենք ելել, որ 1 րոպե ծառայության մատուցման կանգ հանրության համար չպետք է լինի։ Հետևաբար պետք է նկատի ունենանք, որ միավորվում են 3 կառույցներ մեկ նախարարության ներքո, որոնք առօրեական մակարդակում մեր հանրությանը ծառայություն են մատուցում։ Եվ հետևաբար նախագծային լուծումները տանում են նրան, որ մենք շատ կարճ ժամանակ, շուրջ 4 ամիս կունենանք ըստ էության 13 նախարարություն։ Այսինքն դեռևս շուրջ 4 ամիս արտակարգ իրավիճակների նախարարությունը կշարունակի գործել, մինչև որ ներքին գործերի նախարարությունում համապատասխան կադրային նշանակումները կիրականացվեն եւ նախարարությունը իզորու կլինի իրականացնել այն ֆունկցիաները, որոնք այսօր արտակարգ իրավիճակների նախարարությունում են գեներացված որպես ընդհանուր ֆունկցիա։ Ըստ այդմ շուրջ 4 ամիս կունենանք 13 նախարարություն, բայց հենց ավարտվի այդ ժամանակահատվածը ավտոմատ ամբողջ ֆունկցիոնալ բազան տեղափոխվում է ներքին գործերի նախարարություն եւ նախարարությունը կիրականացնի տվյալ ֆունկցիաները։ Ինչ վերաբերում է երկու կրթահամալիրներին, ես կարճ արձագանքի հետո ձեր արձագանքից հետո ասեմ։ Երկու ակադեմիաները այո միանալու են, եւ այս օրենսդրական փոփոխությունից հետո հաջորդ օրենսդրական նախաձեռնությունը հենց կվերաբերի այդ նախագծերին։ Համեցեք արձագանքի համար, պարոն Խանդրուհի, շարունակեք։ Շարունակեմ, շնորհակալություն։ Ճգնաժամային կառավարման ակադեմիան այո այս պայդրությամբ գործում է արտակարգ իրավիճակների նախարարության կազմում եւ պատասխանատու է այդ բլոկի ծառայողների պատրաստման, վերապատրաստման համար, եւ ոստիկանության կրթահամալիրը այսօր գործում է ոստիկանության ենթակայության ներքո։ Այս նախագծային լուծումներով երկու ակադեմիաներն էլ, որոնք պետական ոչառևտրային կազմակերպության կարգավիճակ ունեն, տեղափոխվելու են ներքին գործերի նախարարության տիրույթ, որպես քաղաքացիական վերահսկողության ներքո գործող կառույցներ։ Շատ կարևորում եմ այս հանգամանքը, որովհետև եթե քաղաքականության մշակողը, քաղաքականության իրականացնողի դիմաց դնում է որոշակի պահանջներ, տրամաբանական է, որ պետք է ունենանք այնպիսի կադրեր, որոնք կկարողանան այդ քաղաքականությունը պատշաճ կերպով իրականացնել։ Եվ ներքին գործերի նախարարության կրթահամալիրը, երբ որ այս երկու ակադեմիաները իրար միանան, ըստ էության կլինի այն, այսպես ասեմ, հովանին, որի ներքո որ կադրերը ներքին գործերի նախարարության տիրույթում կկարողանան պատրաստվել, վերապատրաստվել, եւ ոչ թե լավ ավանդույթի ուժով մենք պարզապես կիրականացնենք այս վերապատրաստումները, այլ շատ ավելի որակյալ կադրեր նշանակելու ակնկալիքով։ Հաջորդ հարցի համար Վիգեն Խաչատրյանի խոսափողը միացրեք։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ նման ռեֆորմների կամ բարեփոխումների ժամանակ պետք է ելակետ վերցնել ոչ միայն միջազգային փորձը, այլ նաև տվյալ պետությունում բարեփոխում իրականացնելուց հաշվի առնել տվյալ համակարգին բնորոշ առանձնահատկություններ, ինչպես դրական, այնպես էլ բացական առումով։ Ես կարծում եմ, որ այդ առումով մենք բացական տասնյակ տարիներում կուտակված նստվածք ունենք, որը պիտի աստիճանաբար, և չեմ կարծում, որ դա մի հարվածով կարելի է ձերբազատվել, դրանք հետևյալն էին։ Առաջինը, որ ոստիկանությունը անհարկե քաղաքականացված է եղել Հայաստանում և ներեք հաշվել ընտրակեղծիքների կազմակերպման մեջ, մասնավորապես այդ օդիոս ֆիգուրների հրոսակախմբերը, որոնք ահաբեկում էին, թաղի հեղինակությունները կաշարք էին բաժանում եւ այլն, սրանք բոլորը ոստիկանությանը հայտնի խմբեր էին։ Մյուսը, որ ստեյության ոստիկանությունները ներեր քաշվում քրեացին ձեռնարկատիրական գործնեության որպես տանիք,
Այսինքն Հայաստանում ցանկացած քաղաքացի այսօր կարող է ասի, ինչն է որ վայել չեր ոստիկանության գործնեությանը։ Կարճ ասած, դրա հիման վրա ոստիկանությունը քաղաքականացված էր։ Ինձ հետ բառից վատ իմաստով։ Հիմա երբ որ մենք բարեփոխում ենք անում, հարցս հետևյալն է. Ինչպես ենք մենք պաշտպանում այս կառույցները քաղաքականացումից։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, շատ կարևոր ընդգծումների համար, որովհետև իրականում բարեփոխումների հիմքում դրված է ոչ միայն միջազգային փորձը, այլև մեր անձնական փորձառությունը հանրապետությունում ոստիկանության ոլորտի մասով։ Նշեմ, որ այո, ընկալվում էր տարիներ շարունակ այն, այսպես ասեմ, միտքը, որ ոստիկանությունը որպես օրվա իշխանությանը ծառայող գործիք էր եւ հետեւապես այս արդյունքում ըստ էության քաղաքական երանգներ էին հաղորդվում աշխատանքին։ Այս ոլորտի տրամաբանությունը հենց տանում է նրան, որ ոչ թե օրվա իշխանությանը ծառայող ոստիկանության գաղափարը, այսպես ասեմ, արմատան, այլ հակառակը։ Ըստ էության այս նոր ոստիկանությունը պետք է հանրությանը ծառայություն մատուցող ոստիկանի կերպար բերի մեր հասարակության համար եւ կարծում եմ մեր բարեփոխումները արդեն իսկ ցույց են տալիս շոշափելի արդյունքներ այդ տեսանկյունից։ Քաղաքական պաշտպանվածության տեսանկյունից ըստ էության պատասխանատվության, այսպես ասեմ, դերերի բաշխումն է։ Ոստիկանապետը ոստիկանության մակարդակով պատասխանատու կլինի ծառայության ամենօրյա գործնեության համար եւ կիրականացնի անմիջական ղեկավարումը ծառայության, իսկ նախարարը չի կարող քաղաքական հրահանգներ կամ հրամաններ տալ ոստիկանության։ Բայց եւ կլինի այն քաղաքական պատասխանատուն, որը ըստ էության կգա այստեղ եւ կպատասխանի արդեն խորհրդարանական վերահսկողության ներքո ոստիկանության վերաբերող հարցերին։ Արձագանք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, ես գիտակցում եմ այդ կարևորությունը եւ համաձայն եմ ձեզ հետ, բայց այդուհանդերձ մի հարց ինձ համար բաց է մնում։ Այն ուժային կառույցի ղեկավարը, որը դուրս չի գալիս իր պաշտոնյական սահմաններից եւ հրաժարվում է կատարել քաղաքական պատվեր, ինչպես է պաշտպանված եւ ինչքանով է երաշխավորված նրա անկախությունը որպես իր պարտականությունները կատարող պաշտոնյա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ըստ էության ոստիկանությունում գործում է պետական ծառայության հատուկ տեսակ, այսինքն այս դեպքում թե պաշտոնի նշանակումները, թե պաշտոնից ազատումները, թե կոնկրետ պաշտոն զբաղեցնող անձանց նկատմամբ կարգապահական պատասխանատվությունը ենթակա է կարգավորման տվյալ օրենքի շրջանակներում, եւ հետեւապես չի կարող լինել այնպիսի մի իրավիճակ, որ պարզապես ընդհանրապես մի հրահանգի, առերևույթ հրահանգի չկատարման պատճառով անձը կոնկրետ զրկվի պաշտոնից եւ նրան այդ հիմքով պաշտոնից ազատեն։ Այս պայդրությամբ էլ անգամ ոստիկանության ծառայության մասին օրենքում նախատեսված են այն բոլոր երաշխիքները, որոնք ոստիկանության ծառայողին պաշտպանում են, այսպես ասեմ, վահանի պես պաշտպանում են այդպիսի միջամտություններից։